Ողջույն ձեզ, սիրելի հարազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամենք տալ դեր Իսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Չեմ գիտեր, եթե ուրիշ քաղաքներում մեջ կա, միջին արևելքի մեջ չէի հանդիպած, բայց Ամերիկայի մեջը յուրաքանչյուր դպրոց, յուրաքանչյուր մարզական միություն եւ նույնիսկ մեծ կազմակերպություններ ունին իրենց մեսկատը։ Այս մեսկատը, սիրելիներ, կնշանակեր նշանապան։ Եվ այդ նշանապանով գհավադան, որ անոնք բիդի ունենան իրենց պախտը։ Պախտապեր նշանապան է։ Անորամար հաջախ կտեսնենք ամերիկյան եւ որ մարզական միություններ իրարու հետ գմրցին, օրինակ ֆուտբոլի խաղ գա, կամ գողովակնտակի բասկետի խաղ գա եւ այլը, կտեսնենք, որ հանգարց մարդիկ կան, որոնք հակված կլան իրենց խումբի մեսկատը, նշանապանը, եթե օրինակ իրենց վրա արած են արձիվ բարը, արձիվ գաղակվին, կամ եթե արած են իրենց վրա արույց բարը, արույցի նման գաղակվին, կամ արջ բարը եւ այլն։ Հայկական վարժաններն ալ Ամերիկայի մեջը տարբեր նշանապաններ ունին, եւ ոմանք կոչվին արձիվներ, ոմանք կոչվին սպարտացիներ, ոմանք կոչվին դիդաններ, ոմանք կոչվին ձովահեններ, ոմանք կոչվին շնացուգեր, շարքս, ոմանք կոչվին ցլաշուներ, բուլդոգս, եւ այլն եւ այլն։ Եվ ադոր մարդիկ կհավատան, որ իրենք իրենց ուժն է, որ ցույց կտան ուրիշներուն, եւ ադով հբարդ են։ Եվ աշխարհն ալ, սիրելիներ, գուզե, որ այսպիսի զորավոր գենթանիներու կամ երևույթներու անուներով մարդիկ իրենք զիրեն կոչեն։ Սակայն երբ գնայինք քրիստոնեական մեր հավատքին, երբ գնայինք դեր Հիսուս Քրիստոսի գյանքին, դեր Հիսուս Քրիստոս, սիրելիներ, կներկայանա որպես քառնուկ, որպես Աստուծո պատրաստած զոհը, ոչխարը, քառնուկը։ Քառնուկ, որովհետև դեր Հիսուս Քրիստոսին հեզեր, խոնար։ Քառնուկը, սիրելիներ, այն գենթանին է, որ միշտ հեզեր, միշտ խոնար է, միշտ ընկերային է իր քառնուկներուն հետ, իր ոչխար ընկերներուն հետ։ Ոչխարը երբեք չի հարցագիր, վտանգի ժամանակ կփախչի, բայց չի հարցագիր։ Ոչխարը միշտ հեզ է, խոնար եւ պատրաստ է զոհվելու։ Եվ Հիսուս ինքն է, սիրելիներ, որպես այդպիսին աշխարհ եկավ։ Չեկավ, որպեսի աշխարհը գործանե։ Չեկավ, որպեսի մարդիկը իրարու թեմ հանե, այլ եկավ, որպեսի բոլորին սորվեցնե խոնարություն, հեզություն։ Ինքը սավ Մատթեոսի Աբիդարանի 11-րդ գլխու 28-րդ համարի մեջ։ Ինձ մեզ սորվեցեք, որովհետև ես հեզ եմ և խոնար սրդով, և դուք ձեր հանգստությունը պիտի գտնեք։ Հետաքրքրական է, որ Աստվածաշունչի մեջ բազմաթիվ գենտանիներ գիշվեն անշուշտ, բայց ամենեն շատ հիշվածը, հիշվողը քառնուկն է, ոչխարն է։ Աստվածաշունչի մեջ ավելի քան 500 անգամներ գիշվի ոչխարը։ Եկ գկարտանք Ձնոթոց գրքի 23-րդ գլխուն մեջ, թե ինչպես, երբ Աստված ըսավ Աբրահամի ար զավագդ և ինձի համար զոհե, Աբրահամ, երբ արավ իր Իսահակ զավագը ու սկսավ բարձրանալ լեր, որպես իր զավագը զոհեր, ճանապարհին զավագը Իսահակ հարցուց իր հոր, հայր, ահավասիկ գրագը, ահավասիկ փայդը, բայց ուր է քառնուկը, զոհի քառնուկը։ 22-րդ գլխու 7-րդ համարի մեջն է այս խոսքը, և հաջորդ համարի մեջ Աբրահամ գսե զավագս, Աստված իր քառնուկը պիտի պատրաստե։ Եվ չեմ ուզեր շարունակել պատմությունը, գիտենք թե ինչպես, երբ Աբրահամ պիտի զոհեր իր զավագը, Աստուծո հրեշտակը արգելեց և անոր տվավ խոյմը, խոյը առու ոչխարն է, և այդ խոյն էր, որ իր զավգին դեղը զոհվեցավ։ Գուզեմ ոստում մնեմ, անցնել մինչև Հովանու Աբիդարանի առաջին գլխու 29-րդ համարը, ուր, սիրելիներ, Իսահակի հարցումը, թե ուր է քառնուկը,
Այս անգամ Հովանես Մգրդիչ բոլոր ժողովրդին գտարնա ու Հիսուսը մատնանշելով գսե. Ահա վասիկ Աստուծո քառնուկը, որ աշխարհի մեղքը գվերցնե։ Հիսուս ինքն է Աստուծո քառնուկը։ Ինք այնինչ որ Եսայի մարգարեին բերնով Աստվածը ասաց էր 53-րդ գլխու 7-րդ համարի մեջ, թե ոչխար մներ, որ ցայնը չանեց երբ դարին զինք սպանելու, Հիսուս սիրելներ որպես քառնուկ աշխարհ եկավ եւ մեզի համար մորթվեցավ, մեր բոլորին մեղքերը իր վրա առավ։ Գիտենք որ քառնուկը ոչխարը երբեք չի գրնար ոչ մի գփրկել։ Ընդհակառակը մարդիկն է որ գփրկեն ոչխարը կամ քառնուկը։ Սիրելիներ, միայն Աստուծո քառնուկն է որ գրծավ մարդկությունը փրկել։ Միայն Աստուծո պատրաստած քառնուկը Հիսուս Քրիստոսն էր որ գրծավ մեզ բոլորս մեղքի քերութենեն դուրս բերեն եւ ինչպես իր զոհակործությամբ, իր սուրբ արյունով։ Հիսուս իր արյունը տապեց, որովհետև արյունը գյանքի խորհրդանիշ է, որբեսի մեզ մեռածներուս գյանք շնորե։ Բողոսարակյալ առաջին Կորինթացիներու նամակի 5-րդ գլխու 7-րդ համարի մեջ գսե. Քրիստոս մեր զադիգի քառնուկը զոհվեցավ։ Քրիստոս մեր զադիգի քառնուկն է սիրելիներ։ Իր զոհվելով է որ մենք գյանք ունեցանք։ Եվ գարտացեք Հայտնություն Հովանու գրքի 5-րդ գլուխը, այնտեղ մենք տեսնենք թե ինչպես քառնուկը ինքն է որ զոհված քառնուկը գյանք բարգեւե։ Գարտացեք 5-րդ գլուխ 8-րդ համարը, 12-րդ համարը, մենք տեսնենք թե ինչպես քառնուկին է որ բոլոր պարապանությունները գբարձրանան։ Նույնպես ալ Հայտնություն գրքի 13-րդ գլխու 7-րդ համարի մեջ նույնը դարձյալ Աստուծո քառնուկին մասին գխոսվի։ Եվ Հիսուս սիրելիներ, որ ինք թե քառնուկն է, բայց նաև իր ժողովրդին հովիվն է։ Հովանու ավետարանի 10-րդ գլխում 11-րդ համարի մեջ Հիսուս կսե. Ես եմ ճշմարիտ հովիվը։ Եվ այս անգամ սիրելիներ, քառնուկը Հիսուս Քրիստոս Աստուծո քառնուկը, որ ինքզին զոհեց բոլորիս համար, ավասիկ ինք հիմա մեր հովիվն է, եւ այս անգամ դերը ինքն է որ մեզ ոչխարներ կգոչե։ Եվ մեզ անուններով կճանչտա դերը։ Եվ իր գյանքն է որ մեզի համար գուտա, որպեսի մենք բրգվինք։ Հիշեցեք Ղուգասո ավետարանի 15-րդ գլխու մեջ գործված ոչխարը, որ հովիվ երբ կդավ իր ուսերուն վրա առավ ու բերավ։ Այսօր սիրելիներ, ո՞վ է մեգուն չեն կրնար ոչխարսել։ Ոչխարը այսօր անարքական փամը գտվի։ Եթե մեգուն ասես դու ոչխար ես, անարքած կլասինք։ Բայց իրականության մեջ դերը մեզ ոչխար կգանչե, որովհետև սիրելիներ, դերը գուզե որ մենք իր նման հեզ ու խոնարհ լանք։ Եվ միշտ պատրաստ լանք մեր անձերը զոհելու։ Այս է քրիստոնեական հասկացողությունը, այս է քրիստոնյաներուս նշանապանը, մասկատը։ Եթե այսօր աշխարը մարդոց գմղե, որ իրենք այսպիսի փարեր կործած են, արձիվներ, հովազներ, արջեր, արույցներ, շնաքայլեր, շնացուգել եւ այլն, Քրիստոս մեզ իր ոչխարներ կգոչե, իր զավակները, իր խոնար զավակները։ Եվ այս է սիրելիներ քրիստոնյաներուս նշանապանը, այս է մեզ հատկանշողը, դարբերողը մույսներեն, որովհետև դերը գուզե որ մենք իրեն նմանինք։ Հետևաբար սիրելի քույրեր, եղբայրներ, երբ եկեղեցի երթակ, պիտի տեսնեք գրոնավորներու բադրակի սկեսներուն վրա, գամ սգիներուն վրա, գամ եկեղեցվո բադերուն վրա քանդակված, գամ կծակրված ոչխարի քառնուկի նկար, որուն վրա թրոշակ մգա խաչով,
անիգած սիրելիներ, մեր դերն է Հիսուս Քրիստոսը, մեր զատկվան քառնուգը, մեր փրկիչը, հավիտենական զոհը, որ մեզի համար զոհվեցավ, որպեսզի մենք կյանք ունենանք։ Չերթանք աշխարհին յետևեն։ Մեր աչքերը չհարենք միայն այս աշխարհի զորավոր գենտաններուն վրա, այլ մեր աչքերը հարենք մեր Տիրոջ, մեր խաղաղության զոհին վրա, Հիսուս Քրիստոսի վրա, որ որպես քառնուկ աշխարհ եկավ, մեր մեղքերը իր վրա առնելու։ Փառք իր Սուրբ անվան։ Անոր համար է, սիրելիներ, որ մենք մեր կյանքի ընթացքին պետք է միշտ խոնարհությամբ ապրինք, հեզությամբ ապրինք, սրբությամբ ապրինք, որպեսզի կարողանանք մեր կյանքով Հիսուսը արդացոլացնել, որպեսզի մենք Հիսուսի նմանությամբ ապրինք ու փառք բերենք իր անվան։ Ասկևերջ, երբ ձեր ցակուկները ոչխարը տեսնեն ու ուզեք իրենց բացատրել, ասեք, զավակս, անիկա մեր դերը կխորհրդանշե Հիսուս Քրիստոսը, որ հեզ է, խոնար է և զոհվող է բոլորիս համար։ Թող Հիսուս Քրիստոսի սուրբ արյունը ծածկե մեզ բոլորս, թող Հիսուս Քրիստոսի տրոշակը, հաղթանակի տրոշակը, խաղաղության տրոշակը առաջնորդե մեզ բոլորս, թեպի քառնուկը, թեպի հավիտենական փրկիչը։ Աստված միշտ ձեզի հետ ողլա, Քրիստոս քառնուկը ձեր ընտանիքներու մեջ ըլա, որպեսզի ձեր ընտանիքներու մեջ խաղաղություն կա, սեր կա, հնազանդություն կա և Տիրոջ ներկայությունը ըլա։ Օրհնյալ ըլաք Աստուծո սուրբ ներկայությունը և առատ օրհնությունը ձեր բոլորին հետ ըլա։ Բարի օր ձեր բոլորին։